Ուսանողները հաճախ կաշկանդվում են, մտածելով, որ փորձի բացակայությունը անհաղթահարելի պատնեշ է, այնինչ գործատուներն առաջնահերթություն են տալիս անձնային որակներին և փափուկ հմտություններին։ Նույնիսկ ոչ մասնագիտական ոլորտում և ոչ մասնագիտական դերում ուսանողները ձեռք են բերում և զարգացնում բազմաթիվ հիմնարար հմտություններ, որոնք հետագայում ամրապնդում են ցանկացած մասնագիտական հիմք։ Ժամանակի կառավարում և առաջնահերթությունների սահմանում։ Ուսանողը սովորում է միաժամանակ համատեղել մի քանի զբաղվածություն՝ աշխատանք, ուսուցում և առօրյա։ Պատասխանատվություն և հաշվետվողականություն։ Ուսանողը հասկանում է, որ իր գործողությունը կամ անգործությունը կարող է իրական հետևանք թողնել ընդհանուր արդյունքի վրա։ Համագործակցություն։ Դառնալով թիմի լիարժեք անդամ, հասկանում և գիտակցում է համագործակցության ուժը և դերը ընդհանուր նպատակին հասնելու համար։ Հաղորդակցություն։ Զարգացնում է գրագետ ու կառուցողական հաղորդակցության հմտություններ, շփվելով հաճախորդների, գործընկերների և ղեկավարության հետ։ Սիրելի ուսանող, միշտ հիշիր, որ պետք չէ վախենալ առաջին քայլերն անելուց։ Նույնիսկ ոչ մասնագիտական ոլորտում և ոչ մասնագիտական դերում դու ունես հրաշալի հնարավորություն զարգացնելու հիմնարար կոմպետենցիաներ, որոնք կարող են ապագայում քեզ օգտակար լինել նեղ մասնագիտական կարիերայում։